Ողջույն իմ սիրելի հետևորդներին, նայեք մի փոքր գեղեցկություն ցույց տամ ձեզ, ծաղիկները վաճառքի են, մեր դոմիկը արդեն բոլորը պատված է ծաղիկներով, ես ձեզ խոստանում եմ, եթե ոչ այսօր, ընթացքում գիշերով կտեղադրեմ փոքրիկ վիդեո, որպեսզի տեսնեք ինչքան գեղեցիկ է։ Կախովի պիտունյաները արդեն գրեթե բոլորը ծաղկել են։ Կենտրոնական փողոցի վրա են գտնվում սիրելիներս, երթևեկությունը շատ-շատ է։ Այստեղ բոլորը կախովիներն են, նայեք ինչքան սիրում են ժողովուրդը։ Գույները սաղ ես եմ ընտրում, թե որ կաշպոյի մեջ ինչ գույն տնկեմ և միքս եմ անում կարմիրը սպիտակի հետ։ Թանաքագույնը, նայեք ինչ գեղեցիկ է, թանաքագույնը տնկել եմ սպիտակի հետ։ Ու այսպես լիքը-լիքը սիրուն ծաղիկները բացվել են մեր։ Հիմա պտտվենք այն կողմ, ցույց տամ ձեզ մեր վարդերը։ Սրանք էլ մեր վարդերն են։ Չեմ հիշում ճիշտն ասած վարդերով վիդեո տեղադրել եմ թե չէ։ Մոխանա, շատ սիրուն է։ Անունը կոչվում է Focus Pocus, նայեք։ Pink Intuition, նայեք ինչքան սիրուն է։ Բա հեսա ինչ սիրուն վարդ եմ ձեզ ցույց տալի։ Վարդերիցս մեկը ծաղկել է արդեն, բայց անցած տարվա վարդերից են, հələ վարդի գեղեցկությունը նայեք։ Արդեն փոքր կոկոմներ ունենք վարդերի վրա, նայեք։ Հələ նայեք ինչ սիրուն է մեր ծաղիկի դոմիկը։ Գիշերով հրաշք գեղեցկություն աստեղ ժողովուրդ։ Հələ վարդի գեղեցկությունը նայեք։ Անցած տարվա վարդերից է մնացել, քանի որ ջերմոցում դրած էր, ձեզ էլի ցույց եմ տվել, ծաղկել է ամենաառաջինը։ Սորտը կոչվում է Չիպ ի Դեյլ Օրանժովի։ Հələ նայեք, բա հոտը, հիասքանչ հոտ ունի։ Վայ, գեղեցկություն։ Սա էլ փաթաթվողներից է, երկու սորտ ունենք փաթաթվող։ Հələ նայեք էս վարդը ինչ սիրուն է։ Երբ որ մենք վարդը պատվիրում ենք, բերում են այս տիպի ցելոֆանից տոպրակներով, ամեն մի սորտը տոպրակի վրա նկարները խփած են ժողովուրդ ջան, որպեսզի չխառնենք, հաճախորդներն են տեսնեն ինչ են առնում։ Սա էլ մեր բակոպան է արդեն ծաղկել, նայեք ինչ սիրուն է բակոպան։ Հեսա ցույց տամ նաև մեծ ջերմոցը։ Սա էլ մեր մեծ ջերմոցն է, սիրելիներս, ծաղկել են ծաղիկները, հլլաբելյան նայեք կապուտ գույն ինչ սիրուն ծաղկել է, բեգոնյաները, հələ նայեք Անյուտայի աչիկները ոնց են ծաղկել, հələ ստեղ նայեք Անյուտայի աչիկները, լիքը-լիքը ծաղկել են։ Դրսում դեռ ցուրտ է, այս գիշեր նաև -1, -2 է եղել, ծաղիկներ ունենք, որ մնացել է դուրսը և ցուրտը տարել է։ Եղանակ չի անում ընդհանրապես այս տարի Մոսկվայում, որ ապրանքը լավ վաճառվի։ Դեռ հուսով ենք, դեռ լավ եղանակ կլինի, նայեք ամպելնիները կախել ենք, մեր ջերմոցի ցելոֆանը 4-5 տարվա գարանտիա ունի, այնքան լավ է, որ գոնե ամեն տարի չենք փոխում ցելոֆանը։ Նայեք, ժողովուրդ ջան, օй, գնանք էլի վարդեր ունեմ կոկոմած, ցույց տամ ձեզ։ Հələ նայեք, վարդերս կոկոմել են, կոկոմները բացվում են արդեն օրանժովի։ Հələ նայեք, սա ինչ սիրուն է։ Սա էլ է ոնց որ այն սորտից, որը որ ծաղկել էր, հա, 55 համարն է։ Սա էլ ուրիշ օրանժովի է։ Ու այստեղ ծաղկել են մեր ալիսիումները, պարտուլակը, դանդուռի ծաղիկը, նայեք։ Ռոզվին ունենք, սպիտակ ունենք և դեղնավունը ունենք։ Ու այնտեղ արդեն մեր մոտ սկսում են ծաղկել գազանյաները։ Լաբելյաներն են, սպիտակները բացվում արդեն։ Նայեք, ժողովուրդ ջան, որ ցույց էի տվել վարունգները մեծ գարշոկների մեջ։ Նայեք, ինչ վարունգներ ունենք։ Հələ նայեք, ատոս սորտն է։ Իսկական մարինա տանելու վարունգ է։ Ուտենք ես մի վարունգը։ Սրանք էլ զեմլենիկաներս են, նայեք ինչ քոն լիքը յագդկեկ կա վրան, հատիկները։ Լիքը, լիքը, հեսա ձեզ ցույց տամ, ելակ եմ տնկել կաշպոների մեջ, երկար։ Սրանք էլ ելակներս են, նայեք, արդեն ծաղկել են։ Կլերի ֆիրմա, կլերի սորտն է։ Շատ բերքատու սորտ է։ Իսկ սա землянիկաս է արդեն կարմրել։ Ստեղ գարշոկների մեջ չերի ենք տնկել, չերի պամիդորները, որոշել եմ այս տարի գարշոկներով դնենք ջերմոցը։ Եվ այսքանով վերջացնեմ իմ այսօրվա վիդեոն, սիրելիներս։ Արդեն սա խառը դնում ենք ծաղիկները, էլ պարյատկա չկա ջերմոցում, որովհետև հանում ենք դուրս, իրիկունը նորից բերում ենք ներս շատ ծաղիկներ։ Հենց իմ բարխոտան շատ վախենում է ցրտից, -1 ու լրիվ արդեն վсё, ցուրտը տանում է բարխոտային։ Ցույց տամ ձեզ ցելոզիաները։ Ցելոզիաները բերել ենք, վաճառում ենք, մենք ինքներս չենք աճացնում։ Նայեք, սիրելիներս, կոլյուսներս ցուրտը տարել է, ամուսինս գիշերը թողել է դուրսը, երկու տեսակի կոլյուս ունեմ, ցուրտը տարել է։ Եվ այսքանով վերջացնեմ իմ այսօրվա վիդեոն։ Բոլորի բարի օր եմ մաղթում, լավ եղեք, առողջ եղեք, մինչ նոր հանդիպում, սիրելիներս։